Շնորհակալություն ազգային ժողովի մեծար գող նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, գործադիր և դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, քննարկում ենք չնայած 2024 թվականի 2023 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը, բայց հայտնի հանգամանքների բերումով նախ պիտի անդրադառնամ երեք տեղի ունեցած իրադարձություններին և արձանագրեմ, որ ամենայն հայոց կաթողիկոսի և Ռոբերտ Քոչարյանի կողմից առաջնորդվող շարժման մասնակիցների կողմից տեղի են ունեցել հարձակում ոստիկանների վրա։ Ոստիկանության հակազդեցությունը եղել է իրավաչափ և պրոֆեսիոնալ, և նմանատիպ բոլոր դեպքերում ոստիկանությունը գործելու է նույն կերպ։ Ցուցարարները փորձել են բռնությամբ ճեղքել ոստիկանության շղթան, որպեսզի հարձակում գործեն երկրի բարձրագույն օրենսդիր մարմնի վրա։ Ոստիկանությունը պաշտպանել է Հայաստանի Հանրապետության օրենսդիր ինստիտուտը, ոստիկանությունը պաշտպանել է Հայաստանի պետականությունը։ Ընդ որում, եպիսկոպոսի կոչում ունեցող մեկը հարձակումից որոշ ժամանակ առաջ դիմելով ոստիկաններին ասել է, թե տղաներ, հանեք ձեր սաղավարտները, որովհետև ձեզ ոչինչ չի սպառնում։ Որոշ ժամանակ անց այդ տղաների ուղղությամբ քարանետում է կազմակերպել այդ նույն մարդը։ Սա այն ամենն է, ինչ պետք է իմանալ ցավոք հայ առաքելական եկեղեցու երկու բարձրաստիճան պաշտոնյաների բարոյական նկարագրի մասին։ Տուժել է 18 ոստիկան, 83 քաղաքացի։ Բոլոր վնասվածքները եղել են թեթև և միջին ծանրության։ Այս պահին հոսպիտալացված է 16 անձ, այսինքն մնացածը բուժօգնություն ստանալով դուրս են գնացել են տուն։ Բոլորի վիճակը գնահատվում է բավարար։ Երեք այս դահլիճում ինձ նկար էին ցույց տալիս և փորձում էին համոզել, որ քաղաքացու ձեռք է պոկվել, մինչդեռ ակնհայտ էր, որ նման բան չկա։ Քաղաքացին վիրահատվել է և նրա ձեռքերի մատներից երեքը հեռացվել են, ինչի համար ցավում եմ։ Բայց նաև տեսանյութերից ակնհայտ դարձավ, որ քաղաքացին ինքը գետնից վերցրել է ոստիկանների նետած հատուկ միջոցը, որը կյանքի համար անվտանգ է և որը պայթել է նրա ձեռքի մեջ, եթե այսինքն այդ ակտը վերցնելու տեղի չունենար, նման բան տեղի չէր ունենա։ Տեղի ունեցած զանգվածային անկարգությունների սադրիչները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Էլի երեկ էլ եմ ասել, այսօր էլ եմ ուզում ասել, որ խղճահարության վրա օրինականություն չի կարելի կառուցել, խղճահարության վրա իրավակարգ չի կարելի կառուցել, պետություն չի կարելի կառուցել։ Ես որպես 4 քրեակատարողական հիմնարկներում 1 տարի 11 ամիս անցկացրած մարդ, ասեմ, որ այնտեղ գտնվող բոլոր մարդկանց հետ կապված կան շատ պատմություններ, անձնական պատմություններ, անձնական ողբերգությունների պատմություններ, որոնք կարող են խղճմտանք առաջացնել և որոնց վրա կարելի է նույնիսկ լացել։ Բայց մենք պետք է անդրություն կատարենք, մենք ուզում ենք լացել, թե մենք ուզում ենք պետություն կառուցել։ Չի կարելի երկուսը համատեղել իրար հետ։ Ցավոք մենք շատ հաճախ այս այն երրորդ, չորրորդ առիթներով այս ընտրությունը միշտ կատարում ենք հոգուտ լացելու, որովհետև ամեն դեպքի տակ կա մի պատմություն, որը մեծ հաշվով այո կարող են լացացնել։ Բայց էլի եմ ասում, մեր ընտրությունը պարզ է, մենք ուզում ենք լացել, թե մենք ուզում ենք պետություն կառուցել։ Նաև ուզում եմ ասել, որ մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն, մենք կլինենք սիրող և ենք սիրող, կարեկցող, օգնող, աջակցող, հանդուրժող, բայց ոչ երբեք թույլ իշխանություն, որովհետև թույլ իշխանությունը աղետ է պետության համար։ Մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն, և մենք լեգիտիմության և օրենքի և օրինականության ուժով կձեռնարկենք բոլոր անհրաժեշտ միջոցները պետությունը, հանրությանը, ժողովրդավարությունը, անկախությունը և ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Եվ սրանում հույս ունեմ, որ տարընթերցում չկա։
Վերադառնալով 2024 թվականի բյուջեի կատարման հաշվետվության քննարկումներին, եկեք արձանագրենք նախ, թե ինչ է ասում ընդդիմությունը, որն էր ի վերջո նրանց հիմնական թեզը։ Ընդդիմությունը պնդում է, որ քանի որ այսօր կառավարության կողմից վարվող քաղաքականությունները մի շատ դեպքերում ըստ իրենց հակասում են կառավարության գործունեության 2021-2026 թվականների գործունեության ծրագրին, ուրեմն կառավարությունը պետք է հրաժարական տա։ Եվ սրա համար բերում են մի քանի կոնկրետ օրինակներ։ Երեք այդ օրինակները հնչեցին, ես հույս ունեմ բոլոր արձանագրել եմ, օրինակ ՀԱՊԿ-ի շուրջ ստեղծված իրավիճակը, օրինակ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման եւ կարգավիճակի հետ կապված հարցը, որոնց անդրադարձ կա 2021-2026 թվականի կառավարության գործունեության ծրագրում։ Հիմա ինչու մենք համաձայն չենք ընդդիմության նշված պնդումների հետ, ահա ցույց տամ իրենց նշած այդ երկու կոնկրետ օրինակով, որը իրականում շատ կարևոր խոսակցություն է։ Ինչ ենք մենք գրել ՀԱՊԿ-ի մասին կառավարության ծրագրում։ Մեջբերը. Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել կառույցի աշխատանքներին ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմերի կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Մենք ասել ենք, որ ակտիվ ներգրավված կլինենք և կաշխատենք հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ։ Դիվանագիտական լեզվից, եթե թարգմանենք, գրել ենք, որ ՀԱՊԿ-ի մեխանիզմների հետ կապված հարցեր ունենք, և պետք է գնանք այդ հարցերի պատասխանը ստանալու հետևից, նպատակ ունենալով այդ պատասխանները ստուգել մեր երկրի պետական շահերի տեսակետից։ Սա ի դեպ գրել ենք 2021 թվականի ամռանը մի միջավայրում, երբ արդեն տեղի էր ունեցել ադրբեջանական զորքերի ներխուժումը Սոտ Խոզնավար հատվածում։ Իսկ այդ ներխուժումից առաջ ՀԱՊԿ մեր գործընկերներից ստացել ենք հավաստիացում, որ Հայաստանի սահմանը կարմիր գիծ է կազմակերպության և դաշնակիցների համար։ Բայց արդեն այդ պահին, երբ 2021 թվականի մայիսի 12-ի ներխուժմանը չէր հետևել ՀԱՊԿ-ի պատշաճ արձագանքը, կառավարության ծրագրում մենք արդեն շատ նրբորեն կասկածի տակ էինք դրել ՀԱՊԿ-ի առնվազն արդյունավետության հարցը։ Ու դա գրելուց, արձանագրելուց հետո անցել ենք շատ կոնկրետ աշխատանքի, բանակցություններ, քննարկումներ, նիստեր, ընդհուպ ՀԱՊԿ գագաթաժողով Երևանում, ինչի արդյունքում հասկացել ենք, որ ՀԱՊԿ-ը, որի պարտականությունը այդ թվում ՀՀ տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է, հրաժարվում է կատարել իր պարտականությունները։ 2022 թվականի նոյեմբերին ՀԱՊԿ Երևանի գագաթաժողովում հրաժարվել ենք ստորագրել ՀԱՊԿ այն փաստաթղթերը, որոնք չեն համապատասխանել Հայաստանի Հանրապետության շահերին, և սա արել ենք ի կատարումն կառավարության գործունեության ծրագրի, ոչ թե ի հեճուկս, այլ ի կատարումը։ Նորից մեջբերեմ ծրագրից, Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրաված լինել կառույցի աշխատանքներին ՀԱՊԿ-ի ու աշխատել պայմանագրային և փաստաթղթային բազայի հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման ու կիրառման ուղղությամբ, որը լավագույնս կարտացոլի և կսպասարկի անդամ պետությունների շահերը և համատեղ նպատակները։ Այսինքն հիմա ընդդիմության ասածն ինչ է, որ մենք հլու հնազանդ պետք է ստորագրենք այն թղթերը, որոնք կառավարության ծրագրին և մեր երկրի շահերին չէին համապատասխանում, որոնք կասկածի տակ էին դնում մեր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ու որ դա չեն կարել, պիտի հրաժարական տանք։ Ընդդիմությունը սա հիմնավորելու համար հղում է անում սահմանադրությանը, որի 146-րդ հոդվածում գրված է. Կառավարությունը իր ծրագրի հիման վրա մշակում և իրականացնում է պետության ներքին և արտաքին քաղաքականությունը։ Հենց վերը նշված դրվակում ՀԱՊԿ-ի հետ կապված կառավարությունը ճշգրիտ արել է այն, ինչ գրված է սահմանադրության մեջ։ Ծրագրի հիման վրա մենք մշակել ենք, իրականացնում ենք քաղաքականությունը, օրինակ ՀԱՊԿ-ի առնչությամբ։ Ծրագրում առաջադրված խնդիրներ լուծելու ճանապարհին մշակում և իրականացնում ենք քաղաքականություն, և այդ քաղաքականությունը սկսվել է
ակտիվ ներգրավվածությունից, դրա արդյունքների ամփոփման հիման վրա հասել է անդամության սառեցման, այսինքն համադրությունը չի ասում, որ դու այդ ծրագրի հիման վրա քաղաքականության մշակման արդյունքում ձեռք բերած քո տեղեկությունները չպետք է կիրառես քաղաքականության ներդրման համար։ Եվ հաջորդ տրամաբանական քայլը էլի եմ ասում, լինելու է կազմակերպությունից դուրս գալը։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք ծրագրում 21-26 թվականների չենք ասել, որ մենք մնալու ենք հապկի անդամ։ Մենք այդպիսի բան չենք ասել։ Մենք ասել ենք հարցեր ունենք, որոնց պատասխանների հետևից գնալու ենք։ Երբ դա տեղի կունենա, կորոշենք։ Հնարավոր է 1 ամիս, հնարավոր է 1 տարի, հնարավոր է 3 տարի։ Բա ՀԱՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Պատրանից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ, ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ, ՀԱՊԿ ֆորմատում։ Բա դուք չեք, որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Չնայած նաև իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում եւ ԱՊՀ-ում ինչ որ առումով ստիպված եմ լինելու, եւ բայց նաև հետեւյալն եմ ուզում ասեմ, ես արձանագրում եմ, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո։ Իսկ ՀԱՊԿ-ի հետ կապված եւ ընդհանրապես հայտարարում եմ, որ այս պայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական նկարահանձուցիչ Բելարուս չի այցելի։ Ընդհանրապես ՀԱՊԿ-ի հետ կապված կարող է արդյոք որևէ բան փոխվել։ Տեսականորեն չի կարող բացառել, եթե օրինակ Բելարուս ինքը որոշի ՀԱՊԿ-ից դուրս գալ, կամ Բելարուսի նախագահ Հայաստանի ժողովրդի ներողության եւ բացատրության այնպիսի խոսքեր ասի, որ Հայաստանի ժողովրդի համար կլինի ընդունելի։ Վերադառնալով համալրությանը, ուզում եմ ասել, որ կառավարության հրաժարականի բոլոր հիմքերը նկարագրված են համալրության մեջ։ Գրված է, որ դեպքում է երկրում կառավարություն փոխվում։ Եվ այդ հիմքերի մեջ բացակայում է այն, ինչ փորձում է հիմնավորել ընդդիմությունը։ Չկա նման դեպք նկարագրված սահմանադրության մեջ։ Ու սա տրամաբանական է, որովհետև եթե օրինակ կառավարության ծրագրում գրված է Հայաստան-Բելարուս հարաբերությունների բարելավում, դա նշանակում է, որ եթե ընդդիմության տրամաբանության առաջնորդվեն, Բելարուսը կարող է որոշել Հայաստանի կառավարության ճակատագիրը։ Օրինակ, ասի Հայաստանի կառավարությունը ինձ դուրս չի գալիս, չբարելավեմ իր հետ հարաբերությունները, այլ ընդհակառակը վատացնեմ հարաբերությունները Հայաստանի հետ եւ դրանով հասնեմ կառավարության փոփոխության։ Այսինքն այն մեկնաբանությունը, որ անում այն դիմությունը, դա նշանակում է ելի երկրի ինքնիշխանության, անկախության եւ կայունության խաթարում։ Դա նշանակում է, որ այս օրինակով, ասենք որևէ օտար երկրի տալ գործուն 100%-անոց լծակ, երբ ուզի երկրում կառավարություն փոխի։ Սա է իրենց տրամաբանությունը, չեմ զարմանում, որովհետև իրենց տրամաբանությունը հակապետական է, հակաինքնիշխանական է, հակաժողովրդավարական է։ Կառավարությունը նույն կերպ սկզբունքայինորեն գործել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման եւ կարգավիճակի հարցում։ Ինչ ենք արել։ Արձանագրել ենք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման եւ կարգավիճակի խնդիրը մեր նախընտրական ծրագրում եւ կառավարության գործունեության ծրագրում, եւ գնացել ենք այդ ծրագիրը իրագործելու հետևից։ Ինչն է դրա առաջին քայլը։ Նա խորացել ենք հարցի մեջ, որպեսզի այդ թեզերը կարգախոսից վերածենք լուծման ենթակա խնդրի։ Սա շատ կարեւոր պահ է։ Մենք խորացել ենք հարցի մեջ, որպեսզի կարգախոսային տրամաբանությունից դուրս գանք, այսինքն ոչ թե դուրս գանք, այլ զարգացնենք եւ գնանք խնդրի պրակտիկ լուծման հետևից։
բանակցություններով, քննարկումներով, բանավեճերով միջազգային եկել ենք այն մտքին, որ ոնց որ թե ինքնորոշման եւ կարգավիճակի մասին մեր պատկերացումները բախման հակադրության մեջ են միջազգային ոչ թե ընկալման, այլ միջազգային կոնսենսուսի հետ։ Այսինքն մենք այս հարցում Հայաստանի Հանրապետությունը ընդդեմ ամբողջ աշխարհի վիճակում ենք։ Փորձել ենք հետազոտել այս զգացումը ու փաստը եւ հասել ենք 1996 թվականի դեկտեմբերի 3-ի Լիսաբոնի գագաթաժողովին ու արձանագրել, որ 1996 թվականի դեկտեմբերի 3-ի Լիսաբոնի գագաթաժողովում ձևավորվել է կոնսենսուս մինուս 1 իրավիճակ, որտեղ մինուս 1-ը Հայաստանի Հանրապետությունն է։ Ու միջազգային հանրությունը ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի հիման վրա, եւ Լեռնային Ղարաբաղը պետք է բարձր ինքնակառավարման կարգավիճակ ստանա Ադրբեջանի կազմում։ Ես այս մասին այսքան ժամանակ խոսում եմ, ճիշտն ասած, 3 մեր իմ շրջապատի եւ միջավայրի անձանց շրջանում մի փոքր հարցում անցկացրի պարզաբանելու, արդյոք նրանք ծանոթ են այն փաստաթղթի, որի վրա ես արդեն 2 տարի հղում անում եմ, ու հետո զարմանքով արձանագրեցի, որ այդ փաստաթուղթը, որը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման միջազգայինորեն ընդունված ըստ էության սահմանադրությունն է, մեր իրականության մեջ ընթերցված չէ։ Ընթերցված չէ մեր իրականության մեջ։ Ես չեմ բացառում, որ երբ որ մենք հարցում անենք, պարզվի, որ Հայաստանի Հանրապետությունում այս թուղթը կարդացել են փորձագիտական 6 հոգի պլյուս մի եւս 20-30 40-50 հոգի։ Չեմ ուզում բան անել, վատ վիճակ ստեղծել, ես, բայց զուտ հետաքրքիր, օրինակ դահլիճում ով է, որ կարդացել է այդ թուղթը, կամ ով է, որ կարդացել է այդ թուղթը։ Բայց ես զարմանքով եմ արձանագրում, բայց հիմա դրա սա չեմ ասում վիճակագրության համար, ես հիմա կկարդամ այդ թուղթը, որը ԵՀԿ գործող նախագահողի հայտարարությունն է 1996 թվականի 96 թվականի ԵԱԿ գագաթաժողովի արդյունքներով, եւ այդ ժամանակ եղել է Շվեյցարիայի արտգործնախարարը։ Մեջբերում եմ թարգմանած հայերեն ԵԱԿ գործող նախագահի հայտարարությունը։ Դուք բոլորդ գիտեք, որ վերջին 2 տարիների ընթացքում որևէ առաջընթաց ձեռք չի բերվել լուծելու Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության խնդիրը։ Ուշադրություն դարձրեք, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի հաջողվել լուծվել եւ Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության խնդիրը։ Ցավում եմ, որ Մինսկի համաժողովի համանախագահների ջանքերը, համաձայնեցնելու կողմերի տեսակետները կարգավորման սկզբունքների շուրջ հաջողության չեն հասել։ 3 սկզբունքները, որոնք պետք է դառնան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մասը, առաջարկվել են Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Այդ 3 սկզբունքները աջակցում են Մինսկի խմբի բոլոր անդամ երկրները։ Այդ սկզբունքներն են Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ça 1, Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակ, արտացոլված ինքնորոշման վրա հիմնված համաձայնագրում, որը Լեռնային Ղարաբաղին կշնորի ամենաբարձր աստիճանի ինքնակառավարման, ինքնակառավարում Ադրբեջանի կազմում, Լեռնային Ղարաբաղի եւ նրա ողջ բնակության անվտանգության ապահովում ներառյալ կողմերի կողմից փոխադարձ պարտավորություն երաշխավորելու համար համապատասխանությունը կարգավորման սկզբունքներին։ Ցավում եմ, որ մասնակից պետություններից մեկը, Հայաստանի Հանրապետությունը, չկարողացավ սա ընդունել։ Այդ սկզբունքները աջակցում են մասնակից բոլոր պետությունները, ԵԱՀԿ բոլոր պետությունները։
Այս հայտարարությունը ընդգրկվելու է Լիսաբոնի գագաթաժողովի փաստաթղթերում։ Մի նյուանս կա, որի մասին միջև էս պահը չեմ խոսած, այսօր առաջին պահը։ Խոսքը ինքնակառավարման մասին է, ոչ թե ինքնավարության մասին է։ Հասկանում եք։ Սա Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման միջազգայնորեն ընդունված սահմանադրությունն է։ Եվ ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հայկական իրականության մեջ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշում հասկացությունը սխալ է հասկացվել։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ հասկացությունը սխալ է հասկացվել։ Թե մեկը, թե մյուսը նշանակել են, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Իսկ հայկական իրականության մեջ այս ամենը սխալ է հասկացվել, որովհետև 1996 թվականից հայ հանրությունը հասանելիություն չի ունեցել այդ փաստաթղթին։ Հասկանում եք, 96 թվին ինտերնետ չի եղել, նույնիսկ նորմալ ինտերնետ գուցե եղել է այն իմաստով, նույնիսկ նորմալ էլեկտրոնային փոստ չի եղել, սոցիալական ցանցեր չեն եղել։ Եվ ի՞նչ է տեղի ունեցել այս պայմաններում։ Տեղի է ունեցել հետևյալը. Հայաստանի կղերա ֆեոդալական էլիտան Հայաստանի ժողովրդին խաբել է, մոլորեցրել է իշխանությունը զավթելու և պահելու համար։ Սա է ամբողջ ճշմարտությունը Լեռնային Ղարաբաղի մասին։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Կղերա ֆեոդալական էլիտան Լիսաբոնի փաստաթուղթը թաքցնելով և նենգա փոխելով Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործել է Հայաստանում իշխանությունը զավթելու և պահելու համար։ Եկեք նայենք ժամանակագրությունը։ 1996 թվականի դեկտեմբերի 3, ԵԱԿ Լիսաբոնի գագաթաժողով։ 1997 թվականի հունիսի 10, Ռոբերտ Քոչարյանը նշանակվում է Հայաստանի վարչապետ։ 1997 թվականի նոյեմբերի 1, Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակում է պատերազմ թեղեկատվություն լրջանալու պահը հոդվածով։ 1998 թվականի փետրվարի 3, Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական է տալիս և իշխանությունը հանձնում Ռոբերտ Քոչարյանին։ Այստեղ ես ուզում եմ մի կարևոր դիտարկում անել, և այդ դիտարկումը հետևյալն է։ 2020 թվականից հետո Լևոն Տեր-Պետրոսյանի և նրա ղեկավարած քաղաքական ուժի հայտարարությունները փոխեցին պատերազմ թեղեկատվություն լրջանալու պահ հոդվածի մասին առնվազն իմ պատկերացումները, որովհետև վերջին շրջանի հայտարարությունները, Լևոն Տեր-Պետրոսյանի փորձերը կղերա ֆեոդալական էլիտան համախմբելու, ինչպես նաև մի շարք հայտարարություններ ի ցույց են դնում, որ այդ հոդված իրականում ոչ թե կղերա ֆեոդալական խաբեությանը դիմադրելու չհաջողված փորձ էր, այլ կղերա ֆեոդալական խաբեության մի անբաժանելի մաս։ Ինչու՞։ Որովհետև Տեր-Պետրոսյանն ու ՀԱԿ-ը ասում են, թե իրենք չեն ասել և նկատի չեն ունեցել, թե տարածքները պետք է վերադարձնել, թե իրենք չեն ասել, թե Լեռնային Ղարաբաղի անկախությունը անհնար է։ Սա կղերա ֆեոդալական խաբեության մաս է միանշանակ և աներկբա։ Վերադառնալով կառավարության ծրագրում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման և կարգավիճակի հետ կապված հարցերին, ի՞նչ ենք արել մենք այդ հարցերը սպասարկելու ճանապարհին։ Վերը նշված արձանագրումն արելուց հետո եկել ենք խորհրդարանական ամբյունից, ասել ենք, որ Լեռնային Ղարաբաղի հարցում մեր պատկերացումների նշաձողը պետք է իջեցնենք։ Եվ ասել ենք, որ սա անհրաժեշտ է մեր և միջազգային հանրության պատկերացումները իրար համապատասխանեցնելու համար, որովհետև մենք չենք կարող կոնսենսուս մինուս մեկ ռեժիմում շարունակաբար ապրել։ Եվ այո, ես երեկ էլ ընդունեցի, որ դա իմ ամենամեծ սխալն է և ամենամեծ ձախողումը, որ ես դա չեմ արել 2018 թվականին։ Չնայած շարունակությունն էլ գիտենք, որ երեգասցի իմ լեզուն չէր պտտվի դասը, որովհետև մենք այդ կղերա ֆեոդալական խաբեությանը, հասկանում եք, 30 տարի անընդհատ ասել են, անընդհատ, ու ինչ, ու որտե գնացել ասել են, ուզեցել ես մի հարց ասել են Ղարաբաղը, ինքնորոշումը, կարգավիճակը,
Նախ իմ լեզուն չէր պատտվի այդ ամեն ինչը ասել, չնայած էլի ասում եմ, մեկ ա պետական գործիչը պետք ա տեսներ դա, հաղթահարեր դա և աներ դա։ Երկրորդն էլ, որ իմ լեզուն պատտվեր, ոչ մեկ չէր թողի, որ ես շարունակի։ Իդե 2022 թվականի ելույթի շրջանում այս հարցը պարզաբանելու համար ես առաջարկել եմ, որ Լեռնային Ղարաբաղից ներկայացուցչական պատվիրակություն գա ինձ հետ հանդիպման, որ ես իրենց դռնփակ ռեժիմում իմ պատկերացումները ներկայացնեմ, իրենց հարցերին ու մտահոգություններին պատասխանեմ։ Արդյունքում նրանք քննարկել են, ես ասել եմ, գիտեք ինչ, խորհրդանական բոլոր խմբակցությունների, բոլոր կուսակցությունների, պետական մարմինների ներկայացուցիչների եկեք հանդիպման։ Արդյունքում լղում իրենք քննարկել են և ուղարկել են երկու հոգու, որոնք խոսակցության արդյունքում, ես երկու հոգու հետ հանդիպել եմ, խոսակցության արդյունքում ոչ մի վերապահում չեն արտահայտել իմ պատկերացումների վերաբերյալ։ Ես իրենց պարզ բացատրել եմ, թե ինչա տեղի ունենում և ինչու։ Եվ ես հիշում եմ, այսօր ընդդիմության հանրահավաքներին մասնակիցներից մեկն էր, այդ երկուսից մեկը, շատ տպավորվել է հետևյալը, որ երբ որ մենք խոսացինք, հաջողություն անելու պահին երկու բառ օգտագործեց, մեկը անգլերեն, մեկը ռուսերեն։ Ինձ իմ ասացին ի պատասխան, ասեց «Օկեյ, ձերժիս»։ Բայց հետագայում Լեռնային Ղարաբաղը ի հեճուկս այս իրավիճակի ոչ միայն չիջեցրել իր պատկերացումների նշաձողը, այլև ընդհակառակը ավելի է կարծրացրել դիրքորոշումը։ Ի դեպ, մեր ավանդական պատկերացումների մասին, որոնց մասին երեկ էստեղելի խոսվեց, երբ ասում են, թե բանակցություններում պետք է պահանջես առավելագույնը, որ ստանաս ընդունելու ինչ-որ բան, սա սխալ պատկերացումը, որովհետև երբ դու բանակցությունները սկսում ես ամենաբարձր նշաձողով, հետակա միակ բանը, որ կարող ես անել, նշաձողը իջեցնելն է, որովհետև բարձրացնելու տեղ այլևս չունես։ Սա է մեզ այդ տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի ողջ ընթացքում։ Մենք միշտ բանակցային գործընթացում հենց ամենամեկնարկից հանդես ենք եղել, եկել ամենաբարձր նշաձողով ու չենք հասկացել, որ դրանով արձանագրել ենք մեր պարտությունը, որովհետև երբ որ քո նշաձողը ամենավերին կետում է, դու ուրիշ բան բացի նշաձողը իջեցնելու չես կարողանել, որովհետև հասել ես առաստաղին, այլևս բարձրացնել չես կարող։ Սա է տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում և Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Մենք ամեն ինչ արել ենք, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի և ինքնորոշման հարցը հասցեագրվի միջազգային պատկերացումներին համապատասխան։ Բայց Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կղերաֆիոտալական էլիտան արտաքին ազդեցությամբ ու հանձնարարությամբ ամեն ինչ արել է, որ դա տեղի չունենա, և դա դրա կոմունիկացիան, ներեցեք, դրա կուլմինացիան Լեռնային Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանին հրաժարական պարտադրելն էր, որ Հայաստանի և Ղարաբաղի կղերա ֆեոդալական էլիտան տոնում էին։ Սրանից կարճ ժամանակ անց Լեռնային Ղարաբաղի հայությանը պարտադրվեց բռնագաղթ, և Ադրբեջանի կողմից էթնիկ զտմանը աջակցեց Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կղերաֆեոդալական էլիտան։ Նույնիսկ 2023 թվականի սեպտեմբերին մենք չէինք հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հարցում մեր ունեցած ծրագրերից, և ասում էինք, որ դրա համար հարկավոր է, որ հայությունը մնա Լեռնային Ղարաբաղում, և սա կնհայտ էր։ Երեք ես անդրադարձա, դուք հիշում եք այդ դրվագը, որ այդ թվում այդ էմոցիոնալ իրավիճակներում, այդ շանտաժին տրվելով, նույնիսկ շատ մեր թիմի ներսում ասում էին, որ ինձ անընդհատ ասում էին, որ պետք է ռոպե առաջ հանել ժողովրդին։ Ես զանգում եմ իրանց, ասում եմ, լսեք, դա կարելի է անել միշտ, դուրս գալը նշանակում է Լեռնային Ղարաբաղի հարցի փակում, բայց Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կղերաֆեոդալական էլիտան հապկի իրենց հովանավորների հետ փակեցին Լեռնային Ղարաբաղի հարցը այն հույսով,
Սա էլ տենց ուղակի բան չէր, այն հույսով, որ դա իրենց կօգնի փակել նաև Հայաստանի Հանրապետության հարցը։ Հայաստանի Հանրապետությունում խամաճիկային իշխանություն հաստատելու և Հայաստանի անկախությանը փաստացի վերջ տալու միջոցով։ Չստացվեց ու չի ստացվելու։ Շատ են խոսում են մասին, որ կառավարությունից ծրագրում գրել է, որ Հայաստանը լինելու է Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր։ Այո, Հայաստանը 2020 թվականից առաջ մեր կառավարությունը և հետո ամեն ինչում, ինչի կարիք ունեցել է Լեռնային Ղարաբաղը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը տվել է։ Մենակ ըստ 2020 թվականից հետո մենք $1 միլիարդից ավելի գումար ենք տվել Լեռնային Ղարաբաղի։ Բայց այս պայմաններում ես էլ եմ ասում, ինչի անհրաժեշտություն ունեցել են, ստացել են, բայց Լեռնային Ղարաբաղի գղերաֆյոդալական էլիտայի այն ներկայացուցիչները, ովքեր ոտի վրա ճոռոմ կենացներ են խմում և մեզ մեղադրում դավաճանության մեջ, երկու ժամում հանձնվեցին, հարգելի գործընկերներ, ես են մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են դավաճանության մեզ, ովքեր իմ ասուլիսներին աուդիո մեսիջներ են ուղարկում լրագրողների միջոցով, որ մենք հերոսական մեր կղերաֆյոդալական կլանը չի տրվի և մենք պատրաստվում ենք մինչև վերջ կանացի և տղամարդկային բամբ ձայներով, հիմա 5000 դրամ են բաժանում, որ մարդ բերեն Բաղրամյան պողոտա։ Այդ նույն մարդիկ էլի, մենք գղերաֆեոդալական օրնություն ստացած էլիտայի ներկայացուցիչները, հիմա քիչ չի, որ 2 ժամ հանձնվեցին, Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած վիճակում հանձնեցին Ադրբեջանը։ Հայաստանի ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած զինամթերքով հանձնեցին Ադրբեջանին։ Այն գեներալներից մեկն էլ են, որ երեք ճվում էր ստեղ, չէ։ Չէ, գեներալի ներկայացուցիչներից։ Հիմա էլ եկել են, ուզում են Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն անեն, որ ինչպես Ղարաբաղը հանձնեցին, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը հանձնեն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Բայց ես ուզում եմ հստակ ասել կղերաֆյոդալական էլիտային, դուք Հայաստանում կառավարության փոփոխություն չեք կարող իրականացնել, որովհետև ժողովրդի ծնված և ժողովրդի ծնվող լեգիտիմության առաջ դուք ուղղակի անզոր եք։ Ժողովրդից ծնված և ժողովրդից ծնվող լեգիտիմության առաջ դուք անզոր եք։ Հայաստանում կառավարության փոփոխություն կարող է իրականացնել միայն ինքնիշխանը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, երբ ուզենա։ Կուզենա, կանի, չի ուզենա, չի անի։ Փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը, և կեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։